Այդ անձինք չեն նստել զորակոչային ավտոբուս։ Այդ անձինք չեն մտել զորամաս։ Այդ անձանց չեն շարել եւ չեն ասել դեպի ուսումնական գումարտակ քայլով մարշ։ Այդ անձինք երբեք 2 տարի անընդմեջ առավոտյան ժամը 6-ին «Подъём нахуй» արտահայտությունը չեն լսել։ Подъём-ից հետո նրանք երբեք չեն վազել անձրևին, ցրտին, սառնամանիքին, շոգին։ Վազելուց հետո նրանք չեն մտել զինվորական ճաշարան առավոտյան, որպեսզի հաց ու կարագ, չայ, անհամ չայ խմեն, թեյ։ Չեն կերել այդ ցորենով սարքած լափը։ Դրանից հետո պլաց չեն շարվել, առավոտյան տողան, ինչպես ընդունված է գրական հայերեն, եւ չեն լսել հրամկազմի սեռական բառապաշարը։ Դրանից հետո ուսումնական ծրագրերով կամ ոչ ուսումնական ծրագրերով չեն էլ զբաղվել, խաբար չեն էլ եղել, դա ինչ է։ Մարդիկ զենքը ուսին չեն գցել։ Զենքը ուսին գցած պալիգոն կրակային չեն բարձրացել անձրևին, քամուն, հողուն, փոշի, շոգ եղանակ։ Եւ այդ ամենը չի տևել 6 ամիս։ Դրանից հետո մարտական դիրքեր չեն բարձրացել Ուրալով, Կամազով, ոտքով, բաց, նավեսով, հա, անձրևին, քամուն, ցրտին, շոգին եւ տաքին։ Մարտական դիրքում մարտական հերթապահություն չեն անցկացրել։ Բահը կամ քլունգը ձեռքը խրամատ չեն փորել։ Հակառակորդին 50, 100, 150, 200 մետրից երբեք չեն տեսել։